Բարձր զբարեկամներ, հրապարակի ծաղարում այսօր զրուցելու ենք Հայաստանի Գործատունների Հանրապետական Միության նախագահ Գագիկ Մակարյանի հետ։ Բարձր զբանուն Մակարյան, ուրախ եմ քրքին մեր ծաղարում ձեզ ողջունելու։ Պարոն Մակարյան, ինչպես կգնահատեք պետական ապարատի արդյունավետությունը, սոցիալ-տոնտեսական, քաղաքական, ռազմական եւ թե տարբեր տեսանկյուններից։ Պետական ապարատի արդյունավետությունը շատ կարևոր է այ այն ծրագրերի իրականացման համար, որը կառավարությունը կամ ներկայիս իշխանությունը պետք է իրականացնի, կկատարի, որովհետև քիչ դեպք որ են դեպքերը, երբ որ գրվում են գերեթիկ ծրագրեր կամ ներկայացվում են խոստումներ շատ գුණավոր, այսպես զարթավորված, ինչպես ասում են, գաղափարներ, բայց դրանց իրականացումը հետո իրական կյանքում մենք տեսնում ենք, որ սովորականին թույլ է եղել, կաղել է <table> Ես կասայի, որ ներկայիս իշխանության параգայը արդեն 3 տարին լրացավ, եմ, մենք ու մենք շարունակում ենք կարծես թե նոր ժամանակաշրջան, քանով որ վերընտրվել է ներկայիս կառավարությունը, նկատել ենք, որ պետական համակարգում էֆեկտիվությունը այնքան էլ բարձր չի եղել, ոչ մի չէ հիմա էլ բարձր չի եղել, եւ առավելը պես հիմա ձեր հարցին պատասխանելու պիտի ասեմ, որ շատ կարեւոր է, որ ներկայումս վարչապետը եւ կառավարությունը, որը պետք է ձեւավորվի, շատ բծախնդիր լինի, թե ինչ մասնագետները վերցնում եւ ինչպեսի առաքելություն են ուզում իրականացնել։ Այստեղ երկու-երեք խնդիր կա, եկուզեմ առանձին-առանձին անցալ։ առանձին Առաջին խնդիրն է, որ պետական կառուցվածքը, պետական գերատեսչությունները եւ ստruktուրաները այսօր մի մասը կիսա փلولած վիճակում են գտնվում եւ իրենց էֆեկտիվությունը ցածր է, է որովհետեւ չկան խիստ դրված այն առաքելության նպատակները, որը տվյալ պետական մարմինը պետք է կատարի։ Երբ որ առաքելությունն նպատակները հստակ չեն ձևավորված եւ չեն ձևակերպված դրանից հետո արդեն կadrերի ընտրելը դառնում է նույնպես երկրորդական կամ վտանգավոր կամ ռիսկային որովհետեւ եթե հստակ չգիտես թե տվյալ մասնակցից տվյալ նախարարից կամ տվյալ պաշտոնյայից ինչպիսի մենեջմենտ է սակայն կալում ինչպիսի գործարունք գործարունք է պրոցեսների ակնկալում ինչ նպատակների համար ապա այդ դեպքում դու կարող ես խոսել թե ումես ընտրում այդ պաշտոնում հիմա դես էք տարբեր կուսակցություններ ներկայացրածին ծրագրերը, ըթվում նաև ուրեմն Քայլը, այդ ծրագրերի հիմնական, ուրեմն գաղափարները, որը այսպես առանձնացնենք, ունեն աշխմանական, բնույթ, տնտեսական բնույթ եւ, ասենք, սոցիալական բնույթ։ Կասեցի, որ դիվանագիտական բլոկ առանձնապես ներկայացված չէ, ցավոք շտի, եւ դիվանագիտական բլոկի այսօրվա նաեւ իրավիճակը կարծես թե հենց այդ պատկերի արտացոլանքը լինի այսինքն եթե մենք կարող ենք միամսից ավել աշխատել առանց նախարարի, առանց տեղականների, առանց հասկանալու կամ իմանալու թե մեր արտաքին դիվանագիտությունը ինչպեսին պետք է լինի կամ որ եկեների հետ ինչ ենք ուզում անել եւ այդ միամսում մենք ինչքան են կործնում ժամանակ, ամիջ հնարավորություն են կործնում, ապա այստեղ մենք տեսնում ենք որ պետական կառուցվածքը չի արձագանքում այն մարդաբերներին, որը հայաստանի առաջ կաննուած Եսինա ճշտեն չեմ սանշում հատկապես արտաքին դիվանագիտությունը, որովհետեւ եթե, եթե շատերը խոսում են այդվում նաև ներկայիս իշխանությունը, որ պետք է ապահովի պետության անվտանգությունը կամ մի մասը խոսում է ռազմական արտասահմաներության զարգացման մասին, խոսում են, ասենք թե զինվելու մասին կամ հողերը հետ վերցնելու մասին կամ գերիների հետ կապած եւ այլն եւ այլն, բնականաբար այստեղ հարցը առաջանում թե Հայաստանը ի՞նչ պոտենցիալով է կարողանալու այդ պաշտոնական եւ ռազմական պոտենցիալը ապահովել։ Հիմա կան մի քանի ճանապարհներ։ Մի ճանապարհ այն է, որ Հայաստանը պիտի լիներ հարուստ պետություն, ունենար փող, ու ինքը միանգամից գներ իր համար սպերոզենություններ, ապավեր իր անվտանգությունը եւ ասեր, որ տեսեք, ես ունեմ արտուն իմ ձեռուն երկար եւ ես արդեն դրանից հետո շարունակում եմ այդտիսի տոնայնությամ փոսել այն պետությունների հետ, որոնց հետ որ ես հարկեմ համարում ավելի կոշտ խոսել։ Երկրորդ տարբերակը որ պիտի գտնի ինչ որ մի հատ բարի պետություն, որը մեզ իր սպարոզենությունները վաճարի կամ նվيري, մենք էլ այստեղ չգիտենք թե մեր ուզած սպարոզենությունը կուզենք վերցնենք թե չենք վերցնի, որ թե կարողավ մեզ 딴 այլ սպարոզենություն քան թե մենք ենք։ Մեր պաշտոնական համակարգը պիտի արձագանքի թե ինքը ինչ-որ սպարոզենության կարիք ունի, եւ հետեւաբար այստեղ է կկանեն դրինքիններ, բայց այդպեսի պետություն մենք տեսնում ենք որ համարա չկա։ Եվ երրորդ տարբերակը որ շատերը ասում են, մենք ինքներս ստեղծենք մեր երս փառոզ ձինությունը, որը տարիների աշխատանք է։ Հիմա այս երեւույթների մեջ ես հասկանում եմ, որ ոչ մի ոչ, ոչ մի տաբերակն էլ գործող տաբերակ չի։ Ոչ մի տաբերակն էլ արագ լինող տաբերակ չի այդ երեք տաբերակներից։ Որովհետև աբար հարց առաջանում. ինչպե՞ս է պետությունը լինելու պաշտպանված։ Ինչպե՞ս է ներկայիս կառավարությունը կամ ձևավորվող կառավարությունը մտածել պետական անվտանգության ապահովելու մասին, որոնք են այլ երաշխիքները, որ ինքը պետք է ստեղծի։ Միակ ճանապարը ճկուն դիվերսիֆիկացիա իմանալն է եւ ճկուն դիվերսիֆիկացիա իրարելն է։ Այսինքն, օրինակ, պետությունը է ստեղծել այնպիսի տնտեսական հարաբերություններ կամ այնպիսի ռազմական ծաշինքներ, որոնք ապահովեն։ Օրինակ, տեսեք հազարը օրինակ վերեւ, մի երկու օրաց, մամուլով ներկայացումներ էներգետիկայի բլոկի ներկայացույցը, որ Հայաստանը մոտարապես 1000 մեգավատ արևային էներգետիկա պետք է զարգանա, արդեն կան պլաններ, ծրագրեր, մոտարապես նախատեսում են միջև 1000 մեգավատ արևային ֆոտովoltայկ կայաններ կառուցել։ Օրինակ, ես մտածում եմ, որ այստեղ շատ լավ տարբերակ է, որ ասենք Հայաստանը դիմեր Չինաստանին, մի 300-400 մեգավատը դրամադրի Չինաստանին, ասի դուք արևային պանելներ արտադրող ճանաչված պետություն եք, խոշոր ներդուններ կարող եք կատարել, որտեղ այդպիսի կայանները մոտարապես 300 միլիոն դոլարի, ասենք, ներդուններ կպահանջեին, եւ այս համագործակցրից մեկը, օգենք, որ դուք կարող եք Հայաստանում, օրինակ, նայած դեռ տնտեսական հետաքրքությունները Հայաստանում, բայց դրանով նաև սիրաշահել Չինաստանը եւ ելնել նրան տնտեսական դեր, տնտեսական հարաբերությունների մեջ, որի շնորհիվ նրա մոտ կարճառանը արդեն քաղաքական եւ այլ ուղղություններով նաեւ համագործակցություն կամ Հայաստանին աջակցելու տրամադրություններ որոնք շատ կարևոր են, որպեսի Հայաստանը տնտեսապես կապելով ստեղծի քաղաքական եւ անվտանգության նրա երաշխիքներ։ Ոչ միայն ներգուցում էներգետիկայ, նախքինում անվտանգության խորթը, Պարենային եւ Արհասարակ էներգետիկայի տարբեր արմով ռազմավարական հայեցակարգերն մշակում եւ արդյոք այսօր կառավարությունը նպատակ չի հետապնդում այդ հայեցակարգերը կամ ծրագրերը նորովի վերանայել ու թարմացնելու։ Երկրորդ հարցը արդեն որ առաջանում է այստեղից։ Այո այնն է որ հայաստանը ճունի իր զարգացման տնտեսական մոդելը մենք ճունենք տնտեսական զարգացման ռազմավարությունը գլոբալ արումով եւ ճունենք այն տնտեսական մոդելը որով պիտի առաջ գնանք ըստ որում այդ նախկին մոդելները որոնք որոշակի կան եւ այդ որոշ ղերակայություններ որը ստանալ են կառավարությունների կողմից կամ նաեւ նախորդ կառավարության կողմից նկատեն Միկրոփաշյանի կառավարության կողմից երեք ղերակայություններ այդ ղերակայությունները նաեւ որոշակի վերադասավորելու կարիք կա, բայց նաև այդ դերակայություններով ամոչ տնտեսությունը գլոբալ առումով չզարգացնի։ Այսինքն անջատական տրամադրում մտածելակերպը, որ մի կոմիտ բարձր տեխնոլոգիաների հաստանberությունը կիփթե զարգացնում, մի կոմիս տուրիզմն է զարգացնում, մի կոմիս իվանդությունն է զարգացնում, դա դեր տնտեսական մոդել չի։ Ընդ որում Ես վերջերս տարբեր հանդիպումներ եմ ունեցել պետական մարմինների հետ, արբերառիդներում եւ աշխատանքի սոցիալական ապահովության նախարարության եւ կրթության ետքապած եւ էկոնոմիկայի նախարարության եւ աշխատանքի նախարարության հետ եւ այլն։ Եվ, եվ համոզվում եմ նրանوں, որ պետական այդ ինստիտուտները ինստիտուտներ չեն աշխատում։ Ինստիտուտները չեն թե խնդրի դռացկներից Փողշահավետ համագործակցություն չկա։ Փողշահավետ չկա, պատկերացումները հստակ չեն, բայց նաև կադրային տեսանկյունից եւ իրենց առաքելությունը հստակ ձևակերպված չի։ Լողոզված ինչ որ իր վիճակներ են կամ այստեղից վերցրել են մի բան տարել դրել մի այլ նախարարության մեջ։ Մի այլ բան կարող է այն նախարարությանը ասել։ Այսինքն կարավարման սխալ մոդելն է։ Սխալ սխալի սխալ մոդելներ կան։ Ես ինչի՞ եմ սրանք ասում։ Կարևոր նոր կառավարություն պետք է ձևավորվի։ Այու. Շատ կարևոր խնդիրները ի՞նչ դեր են։ Օրինակի համար նույնը ռազմական արժտաբերության հետ կապված։ Մենք ունենք ռազմամասշտաբերական կոմիտե, որը գտնվում է բարձր տեխնոլոգիաների արժտաբերության ներքո։ Այդ կոմիտեի աշխատանքը միջև հիմա էականորեն չի իերևացել, որպես որակյալ աշխատանք, ըստ եղել է ադ տարբեր դեգերումների մեջ։ Հիմա միս կոմից ՊՆ-ի պահանջմունքները, ՊՆ-ի խնդիրները հստակ իմանալու՝ տիրապետելու տեսնում եմ, որ խնդիր կա այդ կոմիտեյում այդ կոմիտեի բյուջեն եւ այդ կոմիտեի դերակատարությունները որ ինքը կարող է դիտական, դիտահետազոտական աշխատանքներ նաեւ ֆինանսավորել կամ կառավարել կամ խնդիրներ դնել եւ այլ ընտանել առաջ ինչ որ ռազմական պոտենցիալի համար ստեղծեր նախագծեր, ապա այստեղ էլ հենց խնդիրներ կան։ Միս կոմիտեալ ասենք մենք գիտենք որ մեր գիտության ֆինանսավորող միակ բանը գիտության կոմիտեն է, որը շնչին ռեսուրսներով ազի եւ ինչ որ փոքր-մոքր ծրագրերը ֆինանսավորում այդպես գիտնականների համար որոշ խմբերի համար, որոնք որ ընդհանրապես մի քանի միլիոն դրամ են իրենց արժողությամ հիմնականով։ Այսինքն, բտի վրա կա, բտայի վրա կա մեծ հույսեր, որ բարձր տեխնոլոգիան արտադրության նախարարությունը պետք է բարձր տեխնոլոգիա արտադրություն զարգացնել, բայց դա չի նշանակում որ միայն տեթև ոլորտ։ Փաստորեն շնորհակալ եմ որ բոլոր ոլորտներում եք պետք է խոսենք նորարարությունների մասին։ Տնտեսական բոլոր ճյուղերում պետք է նորարարությունները ի հայտ գան եւ կիրառվեն, որเปզի մենք ունենանք բարձր տեխնոլոգիաների արշնաբերություն միասնական, որտեղ ինքը մի համակարգ է։ Արշնաբերությունը ինքը արշնաբերություն բառը իր մեջ ընդհանրում է շատ տարբեր ոլորտներում արտադրություններ, շատ տարբեր, օրինակ ճյուղերում, տնտեսական, տարբեր գործողություններ, аբովեն զարգացնան եւ ուրեմն ստեղծեն այդ հնարավորությունները եւ այստեղ շատ կարեւոր է կրթության դերը կադրերի եւ գիտական մասնագետների համար այստեղ շատ կարեւոր է յենթակառուցվածքների դերը որոնք պետք է ապահովեն համապատասխան յենթակառուցվող առնաբերության տարբեր ճյուղերի զարգացման համար այստեղ շատ կարեւոր է տարբեր տնտեսական ճյուղերի զարգացումները որ ամեն մի ճյուղը տիրապետի եւ փոխանցի միջ ճյուղին միջջուղը տեղ գնի տնտեսության այն միջջուղի մասին ինչ-որ քիչ զարգացումներ կան իրանց հետ ներդաշնակ համագործակցեն ճուղերը ասենք մեծ մոտ է սսպեսի վիճակի էկոնոմիկայի նախարարությունը թվում է թե պատասխանատու է ճկուն էկոնոմիկայի համար բայց իր լծակները իր գործառույթների ռազմավարությունները դրան ուղղված չեն իրականում ինքը ընդհանրապես փորձում է կորիդրություն լավացնել գործարարի միջավայր որոշակի խնդիրներ լուծել դրանով նպաստել տնտեսության զարգացման բայց տնտեսական ռազմավարության տեսանկյունից, տնտեսական մոդելի տեսանկյունից ո՞նց այդ առանձնապես դա չենք տեսնում։ Տարբեր ռազմավարություններ ընդունվել են կամ չեն ընդունվել դեռ, կան որ չեն ընդունվել, բայց իրար հետ եզաշխակ չեն աշխատում։ Պարոն Սակարյան, ներկություն եմ խնդրում։ Տեսեք, դուք ասացիք ռազմարտունաբերության ոլորտում մեր պետությունը պատերազմում ցախուված երկիր է եւ որքանով է նպատակահարմա ռազմական արտունաբերության զարգացումն այսօր։ Տեսեք, սա շատ կարեւոր հարց է, ասում <table> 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 Չեն անցել այդ գիտական հետազոտական աշխատանքների փունը, որոնք արվում են ռազմական առճասարбеության համար։ Դե իհարկե չեն, դրանց ասենք թե ռազմական ընդունման, ստուգման, փորձարկման գործառույթներն է, Վայեննեպրիոմ կոմբինացիա, Վայենպայենպրեդների ինստիտուտը եւ այլը։ Մեզ մոտ գախնություն ինստիտուտը թույլ է, այսինքն Եթե մենք խոսում ենք ռազմական արտասահմաներության մասին, ապա այդ մարտիկ պետք է անպայման ունենան որոշակի գաղտնេության թույլտվություններ, այդ ռուսերեն ասած դոպուսկներ կամ այդ պրեդպիցիաններ, որոնք թույլ են տալիս որտեղ իրականում է որ ինֆորմացիան ցանոթանա ինչպես բայ, բայց եթե այդ համակարգերը չկան, աշխատողը կարող է վաղա ազատել գնալ իր տանը այդ ամբողջ ինֆորմացիան կամ ինֆորմացիան մտանգության համակարգի չեն դրված իրենց համակարգիչների վրա, կրիչների վրա ինտերնետ կապի վրա այլ տեղերում որոնց որ պետք է այդ գաղտնիության հրապօվեն, այս բոլորը ցույց է տալիս, որ ինստիտուցիոնալ չի։ Հիմա ռազմական արշտաբերությունը շատ լայն ու բարդ հասկացողություն ու թանկ դա սեփական կարիքների mm. արտաներական ապրանքների ստեղծելը, երկրորդը կաօրինել արտանման ուղղված արտաներական ապրանքների արտադրությունը եւ երրորդը կաօրինել ռազմական նշանակության արտաներքների արտադրությունները, որտեղ մենք չենք կարող բոլոր ոլորտները վերցնել ու բոլոր ոլորտներին փող ծախսենք, բոլոր ոլորտներում մտածենք ռազմական արտաներքություն ստեղծել։ Մենք շատ հստակ պիտի հասկանանք, թե ինչպեսի պատերազմների հանդեպք է մենք ալևս Поздравленք եւ դիմակայենք եւ նման սպասվելիք պատերազմը ինչպիսի ինտելեկտուալ պահանջները դնում կառավարման process-ի կառավարման նկատմամբ ինչպիսի, ասենք, զենքի տեսակներ, ինչպիսի, օրինակ հակաօդային պաշտպանություն կամ անթաճու սարքերի, կամ այլ տիպի սարքերի տեխնիկա եւ դրան ծրագրավորումները, որոնք պետք է, օրինակ, անցան, հայտնաբերեն հարվածեն, ոչնչացնեն կամ պաշտպանեն եւ այլն, այս բոլորը բավականին պետք է իմանալ նոր։ Այսինքն ռազմական արժշտաբերությունը չի նշանակում որ գնամ այս առնեմ այն առնեմ, ոնց որ սուպերմարկետում գնաս, զամյուղը վերցնես, ինչ ուզենաս առնես, կծես մեջը։ Ուրեմն այլ տարբերակը չի։ Խուսանք նոր կառավարությունը ձևավորող հատուկ ուշադրություն դարձնել այդ կառավարությունի առանձնը որ ձևավորող կառավարությունը մեզ տեսնում են կադրերը ովքեր են, կամ օամամներն են արդեն շուշափում եւ մոտարապես ովքեր են ծոցակներուն եւ այստեղ կա որոշակի մտահոգության հաշուշտ, որը որ պետք է հաշվի առնել։ Բացի դե ասենք թե աշխատողության համակարգի հետ կապված կամ արտակին գործերը, նույն ձեւով կիսա փլուզված վիճակի աշխատանքի եւ սոցիալական ապահովարության, որը երկու տարի անդատ ապահովաները փոխում եւ հատկապես սոցիալական խնդրեն ավելի շատ ուշադրություն դարձնում եւ ոչ թե տնտեսական բլոկին հետաճոր նաեւ հարցերի վրա։ Քրթական համակարգը եւ լի բავականի խնդրերի մեջ դրի երբում է այդ կացան նույն ձևով տարածքային նախարարությունը բազմաթիվ այս ենթակառուցումներով բավարար դեր չի կանոն բոլոր հարցերը կարգավորել ապահովել ասենք թե ճանապարհների ենթակառուցվածքների ջրային ռեսուրսների կամ համակարգի զարգացման ըստ ես յեղ խանգարող այս երեք տարվա մեջ ներություն խանգարող որովևե հանգամանք թե կառավարման նորից սխալ մոդելներ չաշխատեց ուրեմն խանգարող միակ հանգամանքին կարծեք ելել է ը որոշ դեպքերում կարդրերի շտապ շտապողական նշանակումները հաճումները նշանակումները ոչ ինստիտուցիոնալ գնահատելով նրանց կարողությունները երկրորդ թերություն ելել է կառավարման կառուցվածքում այն ուրեմն գիտակցականությունը որ կարծես թե ամեն ինչ լավ է գնում կամ իրենք իրենց գործը գիտեն բայց այդպես չի որը որ պետք է վերանայվի անշուշտ եւ երրորդ խնդիր այն է որ պետական մարմիններում դեռեվս շատ ցածր է այն անկալումը որ իրենք տարածություն են մատուցում իրենց հարկատուներին եւ իրենք պարտավոր են իր ծառայությունների որակը բարձրացնել։ Տեսեք, երբ որ բիզնեսի իր հարկերը չվճարում ենք, բիզնեսին պատժում ենք։ Աս նրա վրա տոկոսներ է դուժ ու դանկիա ուտակվում, երկրորդը նրանք կարել են կարող են զրկել, կարող են նրա հաշինները արկելա փակել, կարող են գույքը բռնագրավել, կարող են դատել, վերջին հաշվում եւ այլն եւ այլն։ Պետական աշխատողների ծառայությունները հարցը թե ոչ մի չափանիշով ոչ մի սանդղակով չեն գնահատվում եւ չեն պատժվում ցավոք սրտի եւ նաեւ եթե մենք բիզնեսից խանութներով արտադրություններով եւ կաֆեներով ակնկալում ենք ողակյալ արտադրանք ողակյալ ծառայություն ողակյալ սպասարկում Այսինքն նաև մենք ակնկալում ենք որ պետական մարմինները նույնպես պետք է տրամադրեն որակյալ ծառայություններ իրենց հարկատուներին։ Իսկ իրենց հարկատները միայն բիզնեսը չեն, հայև քաղաքացիներն են, այն քաղաքացիներն որոնց շատ են սիրում։ Հետևաբար այդ քաղաքաստանին պետք է իսկապես այդ սիրո ջերմության, ուրեմն տեսանկյունից գուցե մի քիչ բարriers-ը պակասացնել, բայց նրանք փոխաներ գորձնական որակյալ ծառայություններով իսկապես այդպեսի հերաբեր մենքով ես կարող եմ ասել որ հայաստանում երկրորդ կարևոր խնդրումն է որը ձեր հարցին էլի գալիս է դայն է որ անդիմախոսության ինստիտուտը հայաստանում գਾਇացած չէ ցավոք սրտի եթե շատ երկներում այդ մշակույթը ձևավորված է եթե որոշ ոլորտներում օրինակ գիտական թեզերի պաշտպանության անդիմախոսները շատ բարձր են գնահատվում իրենց ցարտիկները ասելով անդիմախոսական որը ոգնում է գիտական աշխատանքի որակի բարձրացմանը թերություններին եւ նաեւ դրա որim արթարացի ազնիվ աշխատանքի բացահայտմանը, ապա ինդեմոկրատիան էլ ուտո Հայաստանում, որը ամենալավագույն տեղ ազգային ժողովն է այնտեղ այդ մշակույթը չկա, անդորրում տեսեք, ինդեմոկրատիան կա պետք է լինի եւ ազգային ժողովի կողմից դեպի կառավարություն, եւ կառավարության կողմից կա դեպի ազգային ժողով։ Դա հաճախ երևում է այս թեգոս օրենքների քննարկման ժամանակ։ Օրենքներ կա որ կառավարությանը բերմի ազգային ժողով կարող է չընդունվի կամ ինչ որ հել վերադարձ է ինչ որ պատճառներով նույն ձևով էլ ազգային ժողովի օրենքները բայց անդիմախոսությունը քննարկումների տեսակետներ եւ քաղաքական անդիմախոսության ինստիտուտը հայաստանում պետք է զարգացնել եւ ուրախանալ ուժեղ անդիմախոսական ինստիտուտի արկայության համար այլ ոչ թե զահամարել վնասակար կամ հանգարուց անդիմախոսական մասը նաեւ ազգային ժողով նրա համար է որ զգոն ոփի անդատ իշխող իշխանությանը կառավարությունը եւ նրան նաեւ նաավրություն չտան իրելու, ուրեմն մորանալու կամ խոսանալու կամ դիտվել այլ ճանապարներ ընտրելու, այլ ընդհակառակ անդդատ նշել խնդիրները։ Եվ վերջին հաշվով բոլոր կուսակցությունները անկախ նրան կամ դիմախոս են, թե դիմախոս չեն, որոնք անցել են ազգային ժողով կամ չեն անցել ազգային ժողովը, ունեն մի գլոբալ նպատակ, եթե իրենց ծրագրերի ազնվության հավատանք, որը բոլորը ցկտել են իր ծրագրում դյ Հայաստանը բэл անել է իրավիճակից բարգել է իրավիճակից զարգացնել հայաստանը ուրեմն զարգացման կետը այն կիզակետն է որտեղ բոլորի շահերը բոլորի մտքերը համընկնում են բոլորի ցանկությունները համընկնում են հետևաբար եթե այդ կետից ներքևիչն ենք ոչ թե պետք է արդեն սկսենք տարանջատել ովով է մեկը հակառակորդ է մեկն դիմախոս է մեկը ծշնամի է մեկը անցանկալի է չգիտեմ ինչ է այլ հասկանանք որ այդ կետից ենք գնում ներքև եւ այդ կետից ներքև գալով մենք պիտի այդ պատասխանությունը եւ այդ մոտեցումը որ մենք հանուն ընդ, ընդհանուր նպատակների ենք աշխատում փորձենք օգտագործել թեկուզ անդիմախոսական հհարապարակային վեճերի եւ այլ Այո, բացի դա մենք ունենք համանդրություն, մայր օրենք, որտեղ արտացոլված են պետականաշինութիւն, ժորթաբարութիւն, այդ այը, մոդելները, սկզբունքը, մոտեցումները Եակ, եւ կարող ենք ասել, որ այսօր մեր պետությունը կամ պետական գործունեությունը համաձայն համանդրության այդ մոտեցումների չի ուղղորդվում կամ պետք է ուղղորդվի։ Հենց դա է։ Հենց ես, տեսեք, երբ որ ես ասացի Անդեմախոստյան ինստիտուտ, անդեմախոստյան ինստիտուտի որոշակի մասը կազմող նաև դատախազությունն է, կազմու, որոշակի մասը կազմող վերահսկողությունը, վերահսկող որոշակի մասը կազմում կազմում թիմերը, որտեղ նրանք ժողովի կոմիտեի դերված կառույցներին իրենց կառավարման համակարգերով եւ այլ ուժային կամոչ ուժային ինստիտուտներ, որոնք որ այդ դերակատարությունները պետք է ստանձնեն, համանալությունը հետևեն, կատարեն եւ իրեն իմանան։ Այստեղ ամենակարևոր հարցերից մեկը նաև այն է, որ Երկօսության մասին մենք շատ ենք խոսում տարեներ շարունակ ու բոլոր կառավարությունները հաջողել են այն դեպքում, եթե երկօսությունը եղել է լավ մակարդակի վրա։ Բայց այդ երկօսությունը, որ ոչ միայն խոսքը գնում է ազգային ժողովում, երկօսը, երկօսությունը բիզնեսի է, երկօսությունը քաղաքացիների, երկօսությունը տարբեր շահառուների հետ, որոնք որ կարող են օգտակար լինել եւ որոշակի անձնախոսական տեսակետներ ներկայացնան եւ ուրեմն օգնեն, նայե սոցիալական գործընկերության, որ մենք կոմն ենք աշտանապրել, բայց ցավոք սրտի էլի կառավարությունը այնքան էլ ուրեմն լարժ է։ Կասեի ոչ լարժ է, ոչ թե այնքան էլ ոչ լարժ է իրականացնում։ Նույնպես այդ ինստիտուտին ձևական վերաբերելու է, այս բոլորը նայե երկօծության խտնեն առաջացնում եւ ղեկավարտ ուրեմն էշելոնը, որը եկել է կառավարման կամ ազգային ժողով, իր Մտածելակերպի մեջ կարծում եմ, որ ինքը անսխալական է կամ ինքը ունի լավ մոտիվացված գաղափարներ, որոնք բավարար գաղափ են։ Մենք հաճախ նայած գաղափարները չենք տեսնում, բայց այտ կարևորը նայե որ այդ գաղափարներից բացի մենք տեսնենք, որ ինքը շահագրգիր է thapiածիկ եւ ազնվորեն կողմերի տեսակետները հաշվառնելով մասնակցել ընդհանուր կառավարմանը։ Հիմա դես էկ ստացված որ Հայաստանի Հանրապետությունում ներկայումս ամենա կարևոր մոտ 5-6 նախարարություններ գտնվում են այսպես Կիսա փլուզված վիճակում պետական մարմինները չգործող կիսատ բրադ գործող վիճակում են։ Վերջին հաշվով պետք է նայել թե ինչքան շատ օկնականներ ու խորտականեր են ստեղծված եւ ավելացված տարբեր նախարարությունների ներքո։ Որջացված, ուրջացված եւ հասկանալ արդյոք նրանք ունեն այդཔսի դերակատարությունը եւ նաեւ տեսնել թե խորտակները ովքեր են կարող այդ խորհրդատու կոչված ինքը խորհրդատուի կարիք ունի, ինքը գիտելիքի պակասություն ունի, որ մնաց որ նախարարին կամ ինչ-որ մեկին խորհրդներ է տալիս, կամ օկնական է հանդեսանում, եւ այս ուճացված համակարգը պետք է փոխվի։ Հայաստանում այսօր կա մոտավորապես 630.000 աշխատող պետական եւ մասնավոր միասին, բանկի մասը եթե հանենք ու պետականը վերցնենք համատեղ մասնավորի հետ, ստացվում է 70-ական թվականների սովետական միության մակարդակը, երբ որ Երեք աշխատողի մեկ պաշտոնյա, մեկ չինովնիկ էր բաժին ընդնում։ Հիմա մենք նույն մակարդակին ենք եկել, մոտարապես 434-50.000 մասնավոր սեկտորում աշխատողների դիմաց ունենք 50.000 պետական պաշտոնյա, այսինքն 3-1 հարաբերություն, որը կառավարման վատագույն մոդելն է։ Լավ մոդել չի։ Էֆեկտիվ մոդել։ Իսկ դեպքում տន្តែսական անվտանգության վիճակը այլ մեր երկրի զարգացման փուլում ինչպես կգնահատեք։ Վատ, բնականաբար։ Ռիսկային կգնահատեմ որովհետեվ տնտեսական անվտանգությունը ինչ են նշանակում տնտեսական անվտանգություն։ Տնտեսական անվտանգությունը որտեղ է ձևավորվում։ Ինքը ձևավորու մի առիինը ընդհանուր պետական անվտանգության կոնտեքստում, այո, պաշտպանության համակարգում, երկրորդը տնտեսական անվտանգությունը ձևավորվում է, որ պետական ինստիտուտները պետք է տնտեսական նորարարությունները կարողանան պահպանել, որ չկողանան, չընդթորնակեն կամ իրենք նույնիսկ կարողանան խթանել ուրեմ, հոսկը, եւ դրանց ամտանդացությունը ուրեմն հոսքը արտահոսքը ուրեմն կանխարգելել եւ երրորդը տնտեսական ամտանդացությունը այնն է որ գլոբալ առումով պետությունն ունի մրցունակ պետություն կարողանալու ժողովրդի իշæերը պաշտանելը ժողրդին կերակրել եւ ժողրդի համ առհկատությունը գործազերկությունը նվազեցնել ստեղծել արժնապատիվ աշխատանքի պայմաններ որովհետեւ ինքը լինի նաեւ տնտեսական ամտանդակ պետություն որովհետեւ ինտերվենցիաները տարբեր խոշոր պետությունների կոգնիտիվ ընդհանրակների մոտ կանակով կամ եթե դու աղկա դու թույլ տամ դեսական պետություն ես եւ այդպիսի պետությունը նաեւ այդ առավել չի կարող կատարել աշխարհի հետ որտեւ իր ապրանքները ոչ մեկին չեն հետաքրքրում այլևս իրենք ընդամենը կհետաքրեն որ ասենք որոշ պալիգոն սուղակի որտեղ ինչ-որ վայր կարողանան ինչ-որ իրենց նախընտրած ծրագրերը կամ իրենց հետաքրությունները իրականացնան իրենց շահերը հետապնդեն, հետևաբար ասենք այստեղ արդեն գլոբալ առումով արդեն բնակականի չափ եւ խորությամբ ուրեմն կարելի ասել, որ տնտեսական անդամակցինը դերվում է ուրեմն հարցականի տակ եւ այլն է ինքը չկան։ Փորմակարյան խոսենք նաեւ դոլար դրամ փոխարարաբերությունից եւ ի՞նչ է կարծում, ինչպես կազդի մեր շուկայի տնտեսության վրա, թե պետք կառավարությունն ասում է, որ դրամը կայունացել է։ Տեսեք, դրամ դոլար կամ դրամ յուրո հարաբերակցությունները շատ կարևոր են հայաստանի համար որ եթե հայաստանի ուրեմն արտաքին առևտուրը եւ ընդհանուր ժողովրդի ասենք թե կուտակումները ավելի հակված են դոլարական կողմը բայց այս սովորաբար եսպես էլ ենեմ երբ որ դրամ արժեվորվում է ասենք թե դր, դր, եւ դոլարի կամ եվրոյի արժեքը նվազում է դրամի հետ կապված դրանից ավելի շատ շահում են ներմուծողները, որովհետև իրենք ավելի էժան ձեռք են վերում դոլար կամ եվրո, եւ իրենք վերում են ներմուծված ապրանք եւ այդ ներմուծված ապրանքը պիտի որ ժողովուրդն էնպես շահի, որովհետև իրենք պետք է լինեն ավելի էժան։ Համը մտածած։ Եվ իրենք, իհարկե, որ դրանք վաճառում են արդեն ու եւ իրենց համար նոր դոլար, նոր եվրո առնելը ավելի էժան է, իրենք պետք է որ էժանացնեն ապրանքները։ Աർտանման դեպքում հակառակն է, արտանման դեպքում որքան դրամը շատ է դոլարի նկատմամբ այնքան ինքը արտահանելուց հետո որ աբրանկա բերում է այ այս ստացած փողը որ ծախսում է ծախսում է դրամի տեսքով որտեվ հարկեր պիտի վճարի աշխատավարձը հոնքի մի մասը ձեռբերի հայաստանի մեջ այսինքն իրեն դրամը պետք իրեն ամեն ոպե դոլար ու յուրո պետք չի իրան մեծ մասը պետք է դրամ ենթակառակը իր ստացած արտայյuti դիմաց իրեն հարմար է լինում որ ինքը շատ դրամ ստանա դրանի դրամի զանգվածը լինի շատ հիմա Կամ կառավարությունը պետք է թողնի ազատ այս փոփոխությունները, չմիջամտի երբևէ։ Կամ պիտի միջամտի այնպես, որ բալանսավորի ներմուծողների եւ արտահանողների շահերը, գումարած գինը, որ ճորտությունն էլպես շահի։ Որտեւ եթե անդադ գնում էլ դոլարի արժեվորում, հնականաբար ասենք թանկացման ռիսկերը մեծանում են, չէ՞։ Հայաստանը ունի հիմա աղքատություն, գործազրկություն, կնաճը եւ այլն։ Հիմա process-ն է կարեւոր, թե process-ը ինչի՞ց ծեյ ունեցավ այս մյա գտրուկ փոփոխության։ գտրուկ փոփոխություն տեղունեցա որտեվ իսկապես արտառանու մազարգացավ եւ արտաժույթ մտավ դեֆիցիտը սպառվեց։ մենք դոլարի եւ յուրոյի դեֆիցիտ ունենք, որտեվ արտառանուի քիչ էր դրսիցել դոնորների տված գումարները կարող բավարար չէին, թե երկրորդ պատճառն այն է որ դրամի դրամ չկա յորթի ձերքում որ բավականաչափ ինքը կարողանա հետակված լինի ծերբելու նաեւ դոլար եւ այլ բաներ որպեսի կուտակի իր համոր պահուստային միջոցներ որ Արվիճկա, ժողովտասնն անցել է, թե երրորդը որոշ գուսակցներ կան մարդիկ փող ծախսեցին շատ ընդդրությունների ժամանակ եւ հիմա հատուկ курсի իջեցվում է, որ հետո գնվի նոր այդ վերավաճառվի, երբ որսը կբարձրանա եւ այդ արժեության վրա փող աշխատեն։ Կարելի է դรามացնել ընդհատելի ճուղ։ Ամենից փոր կարող ենք ասել, որ այս հիմնականում գուցե այդ երեք պատճառներն են արկայն։ ոչ ճիշտ չի ասել, որ միաժամանակ երեք պատճառները գոյություն չունեն։ Ստորակալում հետագիր զրույցի համար տեսություն կհանդիպենք